գրված այստեղ։ Այո, սա ծառ է։ Այս ծառին եկեք պայմանական անվանենք ընկերության ծառ։ Իսկ ինչից է կազմված ծառը? Տերևներից, չէ՞։ Իսկ ընկերությունը կազմված է հարաբերություններից, արարքներից և վերաբերմունքից։ Եթե մենք իրար անընդհատ նեղացնենք, ընկերներ կլինենք, իսկ ինչ եք կարծում, դուք իրար լավ եք ճանաչում։ Այո, հիմա պիտի իրար նկարագրեք, հա։ Հիմա նկարագրիր Լիդուշին, Վիկտորիա։ Ինչպիսին է Լիդուշը։ Լավն է։ Այո։ Էլի։ Որ ես իգում եմ ծոխնում։ Ապրես, ահա, Ինքը բարի է։ շատ ապրես, Միքայելը իմ օգնականն է։ ահա, իսկ ինչով է քեզ օգնում։ Ես որ գնում եմ, ինքը մի գայս է ինձ բռնում է։ Շատ ապրես, Երբ որ ես վախենում եմ, ինքը գայս է ինձ փրկում է։ Ահա, և կպցի։ Միքայել ջան, դե նկարագրիր։ Ահա, Անտան սիրում է և հյուրասիրող է։ ապրես, սիրուն է, հյուրաս։ Սիրում է տերներին։ Էլ ինչ է անում։ Երբ ինձ օգնում է։ Գեց ես անում, և քեզ օգնում։ Խելացի է պատմում հեքիաթները։ Ահա, շատ ապրես։ Ընտրեցիր գույնը։ Ապրես։ Ինչպիսին է սիրուշում, է ասա։ Լավն է, գիրասեր է, Ապրես, հյուրասեր է, շատ ապրես։ խելացի է։ Ահա, լավ է երկում սիրուշում։ Այո։ Բարի սիրտ ունի, այո։ Ընկերն է, շատ լավ։ Շատ խելացի է, շատ կասկերուն և բարի սիրտ ունի։ Ապրես։ Եվ հոգատար մարդկանց համար այդ։ Ռուդոլֆը շատ հոգատար է և սիրուն սիրտ ունի։ Շատ ապրես։ Արինան շատ հոգատար է, շատ լավ գեղեցիկ ընկեր է, բարի սիրտ ունի և իրան շատ են սիրում, որովհետև ինքը լավ ընկեր է։ Ու բարի է։ Ընկերասեր է և միշտ բարի է և օգնում։ Շատ ապրես։ Ո՞րն է Սյունեի գույնը։ Երևանը ինքը բարի է ու բոլորին օգնում։ Կետ, ո՞րն է Անահիտի գույնը։ Բարի է, հոգատար է ապետը։ Գեղեցիկ, ապրես։ Ո՞ր է Անահիտն դենտիր։ Արփինի մոնջերն է գեղեցիկ է և հոգատար է։ Շատ ապրես։ Ո՞րն է Արփիի գույնը։ Արփի դու էլ մտածիր, որ իրեն նկարագրի։ Կանաչ։